Ուրբաթորյա ողջույններ, իմ լավ բարեկամներ, իմ փոքրիկ հերոստադիտողներ, մշտական հերոստադիտող։ Եթերում Մուլտիկնիկ մանկական ուսուցողական հաղորդումն է։ Իմ փոքրիկ հերոստադիտող ձեզ է ողջունում Քերրի Մուլտիկնիկը, ձեր սիրված մուլտիպլիկացիոն հերոսները, իհարկե մեր լավագույն բարեկամները եւ ալեոպ, ճիշտ է, դուք նրան չեք տեսնում, բայց նա տեսախցիկի ետևում է։ Նա կարող է ձերքերով այ այսպես անել, այ այսպես անել։ Իբր ժամանակն է գնալու մուլտաշխար։ Այսօր Ուրբաթ է Քերրի, ողջույն Քերրի։ Մենք նամակների սենյակից լիքը ծրարներ ենք ընտրել և պետք է պարտադիր կարդանք, դեռ էլի նամակներ կան, մի անհանգստացեք սիրելի փոքրիկներ։ Հաջորդ Ուրբաթ նաև ձեր նամակները կընթերցենք, դեռ որպեսզի իմ փոքրիկ նկարիչներ նաև հասցնեն գնանք մուլտաշխար և դիտենք այսօրվա մուլտֆիլմը, ես միանգամից անցնեմ ձեր նամակներին, ասեմ, որ սիրելի փոքրիկներ, բոլորիդ առաջադրանքները կկատարեմ, բայց առաջադրանքները շատ են։ Գուցե հերթով հետևեք մեր բոլոր հաղորդումներին, գուցե ձեր առաջադրանքներ օրերից մի օր կատարենք։ Առաջին ծրարն եմ ուզում բացել, տեսնեմ որտեղից է։ Քաղաք Երևան, Քանաքերցու փողոց, 128 B շենք, բնակարան 5, Տիգրան Իգիտ Բաշյանից, ինչ հետաքրքիր ազգանուն է, Իգիտ Բաշյան։ Զարմացած եմ, տեսնենք մեր Իգիտի նկարները ինչպիսին են, սա ինչ է, սա նկարներն են, կախարդական աչպարարները, իմ իջայլոց ասեմ, երբ որ մեր ծվեցիկը ընտրի լավագույն նկարները, անպայման մենք ձեզ կզանգարենք։ Ինչ է գրում մեր փոքրիկը, սիրելի Քերրի Մուլտիկնիկ, իմ անունը Աննա է, ես քաղաք Երևանից եմ, ես հուսով եմ իմ նկարները ձեզ դուր կգան և ես կմասնակցեմ մրցույթին։ Կարծում եմ, հիմա և փոքրիկները կգնահատեն քո աշխատանքները, սիրունիկս, և իհարկե ծվեցիկի հերոսները, լավագույն երեք փոքրիկներ կհաղթարեն մրցույթը, նրանք ասեմ, որ կախարդական փոստարկղ չեմ ուղարկի, որպեսզի նամակներն ու նկարները տանենք, ծվեցիկը որոշի, թե ով է հաղթող ճանաչվում։ Տեսեք ձմեր պապին ինչպես է նկարել մեր փոքրիկը, Աննան, հետո նկարել է Քերրի Մուլտիկնիկի աչպարարին, սիրելի փոքրիկներ, այնուհետև նկարել է 2019 թվականի խոզուկին, կարծում եմ նրա եղբայրն էլ է նկարներ ուղարկել, տեսնենք, ով է, անունները չի գրված, էլի ձմեր պապիկ, ապրեք դուք արդեն ձմեր պապիկ նկարելու մեծ վարպետ եք դարձել, և էլի ձմեր պապ, տեսեք երեխաները ինչքան շատ են սիրում ձմեր պապիկներին, այդպես է ձմեր պապ, ասմ այդպես է, լավ, ուրեմն այս նկարները մի կողմ ենք դնում, հետո ես այն կուղարկեմ կախարդական փոստարկղ, պետք է ծվեցիկ մուլտիպլիկացիոն կերպարները տեսնեն ձեր աշխատանքները, հետո լավագույն երեք նկարների հեղինակներին մենք կրավիրենք մեր տաղավար, որպեսի նվիրենք ծվեցիկի նկարչական պարագաներ։ Իսկ այս փոքրիկը որտեղից է, հիմա կընթերցեմ, քաղաք Երևան, Քանաքերցու 128, բնակարան շենք, բնակարան Աննա, ներեցեք, Աննա, Տիգրանն ու Աննան են ուղարկել, նույն հասեից, Տիգրանն ու Աննան քուր և եղբայր են։ Եկեք տեսնենք ծրարները ինչու են խառնվել, սիրելի Մուլտիկնիկ, ես Իգիտ Բաշյան, Տիգրանն եմ, ես ուզում եմ, որ նկարեք շնա ձուկ, ում կարծում եմ մեր հաղորդումներից մեկի ժամանակ քո առաջադրանքը անպայման Տիգրան ջան կկատարենք, ես կհիշեմ, կնկարենք, ես ուզում եմ ամենակարևորը հիմա քո աշխատանքները ցուցադրեմ, տեսեք ինչ լավ է նկարում Տիգրանը, խոզուկը, 2019 թվականի կենդանակեր, էլի ձմեր պապիկ, տոնածառով, գեղեցիկ երևնի է նկարել, ու ձմեր պապ, Աբրի Տիգրանը, էլ ինչ ունի նկարած, այստեղ ավտոմեքենա է Տիգրանը նկարել, սարն է ինչնում երևի, և մեր աչպարարին է նկարել, տեսեք, ապրեք դուք, շատ ապրեք, այս նկարներն էլ կպահեմ ինձ մոտ, որպեսի ծվեցիկի հերոսներին ցուցադրեմ, գուցե հենց դու ես Տիգրան ջան հաղթող ճանաչվելու, դա արդեն կորոշեն
սվեցիկի մուլտիպլիկացիոն կերպարները։ Քաղաք 10, Էրեբունի փողոց, շենք 17A, բնակարան 3, Մարի Աղեկյան։ Մարի Աղեկյանը ինձ նամակ է ուղարկել եւ երկու նկար։ Նամակը ընթերցենք, անցնենք նկարներին։ Բարեսիելի քերի մուլտիկնիկ։ Իմ անունը Մարի է։ Ես 9 տարեկան եմ, սովորում եմ 4-րդ դասարանում, դպրոցում սովորում եմ լավ, ապրես դու։ Շատ եմ սիրում նկարել, հաճախում եմ նկարչական դպրոց։ Շատ եմ ուզում, որ ինձ համար նկարեք եղնիկ, սիրով Մարիից։ Մարի ջան, ես խոստանում եմ, որ անպայման կանրադառնանք քո աշխատանքին, մենք կնկարենք քո առաջադրանքը մեր հաղորդումներից մեկի ժամանակ։ Եղնիկը կնկարենք, բայց ամենակարևորը հիմա ես ուզում եմ քո գունեղ աշխատանքները ցուցադրեմ, որպեսզի մնացած փոքրիկները զարմանան։ Տեսեք, ինչ գեղեցիկ բույ է նկարել։ Իմաստուն, ակնոցներով, կարդացած մուլտիպլիկացիոն հերոս է։ Ապրես դու եւ մուլտիպլիկացիոն Պեգաս։ Ամենակարևորը, որ մեր Մարին գունեղ է նկարում մեր հերոսներին շատ հետաքրքիր գույներով։ Ապրես դու։ Հետո ես այն կուղարկեմ կախարդական փոստարկղ, ուղղակի մի անգամից սիրելի փոքրիկներ, որպեսզի հասցնենք ծրարները բացել, ցուցադրել։ Օ՜, քերին, ասում է, շատ քիչ ժամանակ է մնացել, քերի ջան, մի րոպե, ըհը, ծրարն էլ բացենք, տեսնենք ով է այս փոքրիկը, հասցնենք, այստեղ կարող ենք ընթերցել։ Քաղաք Երևան, Թիբլիսյան խճուղի 1 շենք, բնակարան 111, Ստեփանյան Էդգար։ Քերի մուլտիկնիկին, նա նկարել է մեր աչպարարին, իսկ նամակում տեսնենք ինչ է գրել։ Բարև սիրելի քերի մուլտիկնիկ, ես 9 տարեկան եմ, ապրում եմ Երևան քաղաքում, սովորում եմ Չայկովսկու անվան երաժշտական միջնակարգ դպրոցում։ Ես շատ եմ սիրում նկարել եւ ամեն օր դիտում եմ ձեր հաղորդումները։ Ապրես դու։ Ուզում եմ, որ ինձ համար նկարեք մուլտիպլիկացիոն օճառ եւ սպունկ։ Անհամբեր սպասում եմ ձեր նկարներին, սիրով, Ստեփանյան Էդգար։ Ապրես Էդգար ջան, եթե հիշում ես Էդգար ջան, ես մի անգամ սովորեցրել եմ նկարել օճառ եւ սպունկ։ Ամենակարևորը, ուզում եմ փոքրիկները ուշադրություն դարձնեն, թե ինչ գեղեցիկ ես նկարել մեր մուլտիպլիկացիոն աճպարարին։ Այ, սրա համար շատ բարձր եմ քեզ գնահատում, Էդգար ջան, էլի պահում եմ քո նկարները, որպեսզի ցվեցիկի հերոսներին ցուցադրենք, գուցե եւ նրանք ընտրեն որպես քեզ, գուցե եւ դա արդեն ցվեցիկի հերոսները։ Ախ, Արմեն Միրզոյան, քերի մուլտիկնիկ, շունկը նկարես, միանգամից այդպես է գրում, Արմեն Միրզոյան, մի օր անպայման կնկարեմ, հենց շուն նկարեցի, ուրեմն քո առաջադրանքն եմ կատարելու, միանգամից այսպեսի նամակ։ Հաջորդ ծրարը, քաղաք Երևան, Մալլասիա փողոց, տուն 612, Ալեքս Տեր Հովանիսյան, 8 տարեկան, Ալեքսը, այն Ալեքսն է, որ միշտ մեզ հետաքրքիր նկարներ է ուղարկում, հիմա էլ այսպիսի փաթիլներ է ուղարկել, տեսեք, այսպիսի փաթիլներ, ծաղկափաթիլներ, լավ է, Ալեքսի նամակը ընթերցենք, ցուցադրենք նրա նկար, էլի Ալեքսը ինձ նամակ է գրել բանաստեղծությունով, տեսեք ինչ բացիկ է, 2019 թվականի խոզուկով այսպիսի նամակ բանաստեղծություն է գրել, շնորհավոր գալիք ամանոր եւ սուրբ ծնունդ, ապրես Ալեքս ջան, գրում է, Նոր տարի, քերի մուլտիկնիկի հե տարի, ջուն լինի թե գիշ քամի, թող քո ճամփեն զարդարի, բեր մեզ բազում ժպիտներ, քաղցրավենիք ու մրգեր, մատիտներ ու թղթիկներ, հեքիաթի գույնով գրքեր, արի երգով ու պարով, քերի մուլտիկնիկի ժպիտով, ասենք իրա շնորհավոր, մինչ հանդիպում, նոր, հեղինակ Ալեքս, շնորհավոր գալիք ամանոր եւ սուրբ ծնունդ ձեր փոքրիկ ընկեր Ալեքս, ապրես Ալեքս ջան, ես միշտ զարմացած եմ քո աշխատանքների վրա, քո նամակ բանաստեղծությունների վրա, իսկ նկարները անասելի, տեսեք Ալեքսը ինչպես է նկարել մեր 2019 թվականի կենթանակերպ խոզուկին, շնիկին 2018 թվականի, սա ինչ է, ծովախոզուկն է, այո, սա ծովախոզուկն է, սա մեր աչպարարն է, սիրելի փոքրիկներ, էլի աչպարար, ձմեր պապիկը, լավ է երևում քերի, այո, Եղևնին խալիկներով լի տոնական ծառը, Ջունանուշիկը եւ էլի այսպիսի ձմեր պապիկ, իր եղնիկով հանդերձ, ձմեր պապիկների այսպիսի մի պատմություն, սիրելի եւ քերի մուլտիկնիկի ջին, քերի մուլտիկնիկ ջան, այսպես է գրված,
Արիջան, ես այս նկարները անպայման Սվեդիկի հերոսներին կցուցադրեմ, ես ունեմ վերջին ծրարն էլ ընթերցել ու դրանից հետո այս փոքրիկի նամակից հետո անպայման գնալ մուլտաշխարհ։ Քերի մուլտիկնիկ։ Բարև սիրելի քերի մուլտիկնիկ։ Ես Ջուլիա Արաքելյանն եմ, 4 տարեկան Ջուլիան, ով խնդրել էր նկարել Ձմեր Պապին։ Ես շատ եմ սիրում ձեր հաղորդում եւ միշտ դիտում եմ։ Դիտում ու նկարում եմ։ Ողջունում եմ իմ նկարչության ուսուցչուհի ընկեր Թամարային եւ իմ նկարիչ ընկերներին։ Ողջույն, ողջույն, ընկեր Թամարա եւ փոքրիկներ։ Քերի մուլտիկնիկ ջան, խնդրում եմ ինձ համար նկարեք ջրահարս։ Ձեզ շատ սիրում եմ եւ շատ համբուրում։ Ջրահարսը մի քիչ ցուրտ է, հետո կնկարենք, բայց անպայման խոստանում եմ։ Այ քերին էլ եմ ես խոստանում, հիշեցնես, որ հենց մի քիչ գալուն գա ջրահարսին նկարենք։ Իսկ հիմա Ձմերը, այսպիսի տոնական նկարներ պետք է նկարեք, ինչպես Ջուլիանը նկարել։ Լավն է, չէ՞, ջրաներ կով, գեղեցիկ, գունեղ է ամենակարևորը։ Ապրես Ջուլիա ջան, դե ինչ, ինձ գոհացրիք, բոլորի նկարները քերի մուլտիկնիկին դուր եկավ, բայց ասեմ, որ հաղթողներին պետք է ճանաչի Սվեդիկ մուլտիպլիկացիոն կերպարները։ Այսքան այսօրվա համար, սիրելի փոքրիկներ, եթե ցանկանում եք մեկ օր շուտ դիտել մուլտիկնիկ մանկական ուսուցողական հաղորդումը առանց մուլտֆիլմի, ուրեմն բաժանորդագրվեք Մուլտիկնիկ YouTube-յան էջում։ Իսկ մեր հասցեն, որպեսզի ձեր նամակներն ու նկարները ուղարկեք, հիշեցնեմ. քաղաք Երևան, Ալիխանյան եղբայրներ 2, կենտրոն հեռուստաընկերություն, Մուլտիկնիկ հաղորդմանը։ Այսքանը։ Ես, քերի Մուլտիկնիկս, ժամապահ քերին, մեր ամենասիրելի մուլտիպլիկացիոն հերոսը, Ձմեր Պապը եւ ձեր սիրելիները հրաժեշտ են տալիս։ Իհարկե հանդիպելու ակնկալիքով կհանդիպենք հաջորդ հաղորդմանը։ Ձեր մատիտները սրաց պահեք։ Այր բուլդը։ Ես ուրա։ Բամբսիպա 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 բամբսիպա